Samos հինգ աղոթքը աբահովության համար ով դեր ականջ տիր իմ խոսքերուս միտքդ առ իմ աղաղակս իմ գանչելուս ցայնին մտի գրե ով իմ թակավորս աստվածս բասնց ես քեզի գաղաչեմ ով դեր արդում բիդի լսես իմ ցայնս արդում պատրաստ դիելնամ քեզի ու սպասեմ բասնց իթուն անօրենություն ուզող աստված ես չարը քուքովդ բիդի չփնագի Հբարդները պաչկերուտ արջև իրի չգենան, այդ անորենություն կործողները գադես։ Սուտ խոսողները գգորսնցնես, դերը արինահեղ նենքավոր մարդեն գզզվի, այդ ես ու ողորմության չադությունովը ու դունը պիտի մտնեմ, ու վախովը երգրբակությու Պասնձի անոնց բերնի մեջ ճշմարտություն չգա, անոնց ներսիթին չարություն գա, անոնց գոգորդը ածկերեզման է, իրենց լեզվովը նենքավոր եղան, ով աստված հանցավոր հանեզանում, իրենց խորուրդներովը թող ինան, անոնց շատ անպարժտություններուն համար հալածեզանում, պասնձի քեզի թեմ ավստամպեցան, բայց բոլոր քեզի հուսացողները թող ուրախան, Աբիդյան թող ծնձան, պասնձի թուն զանում պաշտպանես, և քո անունը ցիրողները թող քեզով զվարճանան, պասնձի թուն բիլի օրդնես արդարը, ով դեր, բարի գամեցողությունով անոր չորս կողմը լինի պատես, որպես դեր վահանում։Դուք ձեր անձերը անոնց տեղը դրեք, եթե իմ տեղս ըլլայիր։ Որքան լսեցինք այս նախադասությունները անցնող օրերում, նամանավանդ երեկվա ցույցի ժամանակ։ Մայրմը զինվորին գսե, եթե տուն իմ տեղս ըլլայիր, ինչ կնեիր։ Լուր կմնայիր, հանդարտ կգնայիր։ Եթե տուն ըլլայիր զավակ գործընծնողը, կառավարության անհոգության պատճառով չէիր բողոքեր։ Եթե իմ դերս ըլլայիր։ Արդահայտությունը, որ գծոլացնե անհրաժեշտ պետքը մարտեյագին։ Գուզենք, որ մարդիկ մեր դեղը ըլլան։ Ինչու, որպեսի մեզ հետ սկան, որպեսի մեզի հասկնան։ Երբ գուզենք, որ մարդիկ մեր հետ դեղը ըլլան։ Եվ դժվարություն ենք անցնենք, երբ նեղության մեջ ենք, կդարաբինք հարցով մը, գուզենք մարդիկ մեր դեղը լան պատերազմի ընթացքին արհավ երկի ժամանակ։ Անցնող օրերում Բեյրութի և շրջակա քաղաքները ան երևակայելի վնասներ գրեցին։ Շատեր իրենց տուները գործընծուցին, ամբողջ կյանքը աշխատած և ցեղ ցկած գործադեղերը ավերակ դարձան երկվագյանի մեջ։ Նյութական գորուստի անդին շատեր մահացան
իրենց ելին ցկելով ցավ, սուկ արտարություն բահանջող սրտեր, ուրիշները դագավին գսպասեն կրագի վրա իրենց սիրելիներուն աջունները գտնել։ Այսքան դարաբանքի դեմ հանդիման բարերը պակասավոր կմնան։ Եվ եթե իմ դեղս լայիր արդահայտության ետևը կանգնող պետքը անհրաժեշտ։ Վնասվողին գոշիգին մեջ մտնելու, դարաբողին ցավը թեթևցնելու, անոթին գերակրելու և դնանգին ընդունելու։ Սակայն լիբանանի այս օրերուն, երբ գխորինք անգարելի է մարդ-մարդու հետ չսկա, վնասվողին հասնելու պետքին թեմ հանդիման կնկատենք, թե անդարբերության ներկայությունը շատ իրական է։ Ցավալի է տեսնել, թե ինչպես մարդու ցավին փողոքին հանդերձ ղեկավար խավը մեծ ամասնությամբ անդարբեր է։ Անդարբեր, անհոգ, անսկա, անպույտ և անչան, առանց ճանկի։ Եթե անդարբերությունը այսքան ժխտական է, ինչու այսքան ևս տարածված է։ Հոգեբաններ գսեն անդարբերությունը կսկսի իբր ինքսին պաշտպանելու փորձ։ Անցմը, որ պետք ունեցած է ուրիշի օգնությունը, ուրիշի ներկայությունը իր հետ, սակայն չէ գտած, հուսախապություն ապրած է, ագամա անդարբեր գլա, որ նույնանման բարակայ է չանցնի։ Անցմը, որ կաչալերանք չէ տեսած իր շուչիներն, երբ կորձմը ըրած է, գորոշ է ինքալ չկաչալերել ուրիշին և անդարբերել լալ։ Երկրորդեղ անդարբեր գլա նաև հանցավորը, որ չուզեր իր ըրած սխալը ընդունիլ։ Անդարբեր գլա անցմը, որ միայն իր լավությամբ և շահերով հետաքրքրված է, անցնասեր է, ուրեմն իր եսեն անդին չի գրնար տեսնել։ Աստծո խոսքին մեջ սակայն անդարբերությունը աստուծմ է հերու ըլլալու հետևանք է։ Աստծո աշունչին մեջ զանազան օրինակներ ունինք մարդոց, հերոսներու, որ անդարբեր չեն եղած, որովհետև աստծո զավակներ են, ինչպես Նոյ, ինչպես Մովսես, ինչպես Փարի Սամարացին, որ ինքն է թրացին, ինքն է Փարեգամը, հասնողը, օժանդակողը։ Եվ ինչպես անցյալ գիրակի խոսեցանք, այն բադանին, որ օժանդակեց 5000-ը գերակրելու հրաշքին իր ունեցած ուտելիքներով, որովհետև անդարբեր չէր։ Այսօր, երբ կգնանք լիբանանի այս ծանր իրականության թեմ հանդիման, հարցնելու ենք մենք մեզի, հարցնելու եմ ես ինձի և ձեզի, թուն արդյոք անդարբեր ես։ Եթե պետ մը գտեսնես, երբ չես հասնիր, մեգու նսածը մտիկ չես ներ, եթե թունքու անձովդ սպաղած ես, միշտ կու դժվարությունդ, կու նեղությունդ, կու հարցերդ, և ուրեմն չես տեսներ կովինդ, թրացիդ, Փարեգամդ, օդարը, որ պետք ունի քեզի, ուրեմն անդարբեր ես։ Սիրելիներ, անդարբերությունը օրական գարելիություն և փորձություն է յուրաքանչյուրիս համար, որուն մեջ ես և թուն կրնակինալ։ Սակայն եկեք այսօր անդարբեր ըլլալու տեղ միասնապար անդրադառնանք, թե ան է դարբերը։ Աստված ինքն է դարբերը։ Աստված դեր Իսուս Քրիստոս աշխարհը կգրկե, իբր մարդ էակ, իբր մանուկ, իր աստվածութենեն գիչնե թեպի ստեղծագործություն։ Աստված իր կամքով իր ստեղծագործության մարդ էակին գոշիկներուն մեջ կմտնե, մարդու դեղ կտնե ինքսինք։ Ինչու՞, որպեսի սկա, հասկնա մարդուն, օրինակ դառնա անոր, դարձյալ ինչու՞, որովհետև Աստված կսիրե մեզի, կսիրե քեզի։ Մենք այսօր բեկ չունինք Աստծո ասելու, եթե մեր դեղը լայիր, քանզի Աստված արդեն է, գիտե, գսկա, գհասկնա, գկոհացնե մեր այս
օրասական անհրաժեշտ պետքը ունենալու զինք մեր դեղը։ Սիրելիներ, Աստված է դարբերը։ Աստված է դարբերը իր անսահման սիրով, ամենահզոր, ամենագալ լալով։ Աստված ինքն է ներողը, հավադարիմը, կթազն ու ողորմածը։ Մենք էր Աստծո հետ կկալենք, մենք ալ դարբեր զալու կանչված ենք, և ոչ անդարբեր։ Երբ Հիսուս ընդունած ենք, և կամ առիթը ունենք ընդունելու մեր սրդերեն ներս, մեր դուներեն ներս, կանցրադառնանք Աստծո մեծ սիրույն, որուն պատճառով մեր նման մարդացավ, մեր դեղը եղավ։ Եթե գուզենք այս սերը բաժնեկցիլ, այս սերը ապրիլ սիրով կանչված ենք, մենք ալ ուրիշին նույնը ընելու, մենք ալ ուրիշին դեղը ընլալու։ Եկեք ճսենք ուրիշին, եթե իմ դեղս ընլայիր, հաբա ասենք գուզեմ քու դեղդ ընլալ, որովհետև Աստված իմ դեղս եղած է արդեն։ Չեմ ուզեր ընլալ անդարբեր, քանզի գիտեմ, որ իմ Աստվածս դարբեր է, և գուզեմ իրեն հետևիլ։ Վերջացնեմ Եբրայեցիս գիրքի մեջ հիշված երկու համարներով. անխախտ վահենք հույսին թավանությունը, վասնզի հավատարիմ է անիգա, որ խոստացավ, և իրարու հոգտանինք, սիրո և բարեգործության մղելով, և մեկտեղ հավաքվիլը չթողունք, ինչպես ոմանք սովորություն ունին, հաբա մեկս մեկ հորդորենք, ու այնչափ ավելի, որչափ այն օրվան մոդենալը կտեսնենք։ Կուզես, մարդիկ քու դեղը ըլլան, թուն եղիր անոնց տեղ։ Կուզես, մարդիկ անդարբեր չլլան, եկուր այսօր թուն եղիր դարբեր, որովհետև Աստված մեր ստեղծիչը և արարիչը ան է դարբերը։ Ամեն։Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայրաստծուն սերը, Սուրբ Օգուն հաղորդությունը,
مسیح الله. آمین.